Բարձր սարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբույժ, առողջապահության ազգային ինստիտուտի վիրաբույժության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների թեկնածու Սամվել Սարգսյանին։ Բարձր դոկտոր, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և ձեր խիտ գրաֆիկից մեզ համար ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դոկտոր, այսօր առանձնացրել եմ լեղակարային հիվանդությունների թեմա, խոսելու ենք ամբողջ հաղորդման շրջանակում լեղակարային հիվանդությունների բուժման, ախտորոշման և կանխարգելման մասին, թերևս անդրադառնանք ինչ ասել է լեղակարային հիվանդություն և ինչպես որոնք են առաջին ազդանշանները, որոնք որ ստիպում են անպայման դիմել բժշկին։ Լեղակարային հիվանդություն ժողովրդի մոտ պարզ է, լեղապարկում քար։ Լեղակարային հիվանդություն եւ որոշակի անատոմոֆիզիոլոգիական ես ակնարկ կատարեմ, որը որ երբեմն ժողովրդի մի մասի մոտ հասուցի, լյարդը պաստորեն լեղապարկը կպած է լյարդին, օրական 1 լիտր լեղի արտադրվում է լյարդից և գալիս թափվում է 12 մատնյա աղի։ Լեղապարկը պաստորեն կատարում է մի հատ պահեստային մաս, պահեստային ֆունկցիա ունի, որ Թյուրին կարծիք կա շատ ժամանակ, որ լեղապարկի վիրահատություն, լեղապարկը հեռացրեցին, բա լեղին որտեղից, բա լեղի չի արտադրի եւ այլ եւ այլ։ Լեղապարկը նորից եմ կրկնում, միայն ու միայն ունի պահեստային ֆունկցիա։ Բարդ փականային համակարգերի միջոցով լյարդից օրական 1 լիտր, մի փոքր ավել, մի փոքր պակաս, գալիս թափվում է 12 մատնյա աղի։ Եվ լեղապարկում, եթե քարերի առկայությունը լինում, իհարկե ժողովրդի մոտ լծված ասենք ավազեն ասում, տարածված ասում են քար չի ավազե, թե տարբերությունը մեծ չի, ապա այդ քարերից որպես կանոն քարերի մեծ մասը խցանում է լեղապարկի ծորանը, լեղապարկի, եւ առաջացնում է այդ ֆունկցիան, որը որ պետք է կատարի, պահեստային մաս լեղապարկը պետք է կատարի, արդեն ինքը այդ ֆունկցիան չի կատարում։ Եվ ընդհակառակը, արդեն լինելով լեղապարկի լեղու կանք, լեղապարկում, առաջանում է նաև բորբոքային պրոցես, և կարելի ասել, այդ բորբոքային պրոցես լեղապարկի մեջ քարի առկայություն առաջանում է քարային խոլեցիստիտի պատկեր։ Ինչն է նպաստում լեղու կանգին։ Լեղու կանգին նպաստում է, հենց ասեցի, նախ նյութափոխանակության խանգարումները, մասնավորապես լիպիդային, ճարպային փոխանակությունն է, շատ քարի առաջացման, քարերի առաջացման առաջին ֆակտորը դա լիպիդային, երկրորդ ոչ պակաս կարևոր չի նաև շարժունակությունը, ասենք մոբիլ ավելի հիվանդ է մարդկանց մոտ, քարերի առաջացումը ավելի տոկոսային հարաբերությամբ քիչ է լինում։ Նա եւ վերջի չո ժառանգական ֆակտոր, որը որ միանշանակ գործում է, չորրորդ ֆակտորները, այս կամ այն ֆակտորները չունի ժառանգական ֆակտոր, ինքը ասենք ճարպային փոխանակությունը նորմալ է, մոբիլ է, բայց ունի լեղակարային, այսինքն կան այլ ֆակտորներ, որոնք միգուցե այդպես ուսումնասիրված չեն։ Դոկտոր, կան հիվանդություններ, որոնց զուգորդման պարագայում կարող է ի հայտ գալ լեղակարային հիվանդություն եւս։ Ընդհանրապես մեկ հիվանդությունը երբեմն նաեւ բերում է մեկ այլ ուրիշ հիվանդության զարգացման։ Բնական է, որ ասենք, եթե 12 մատնյա աղ, ենթաստամոքսային եղձ, ստամոքս, լյարդ, այդ համակարգի որոշակի հիվանդությունները կարող են բերել այլ ուրիշ հիվանդության, մասնարարապես ասենք շաքարային դիաբետի հետ կապված, 12 մատնյա աղի բորբոքային հիվանդությունների հետ կապված, և մեկի հիվանդությունները մեկը մյուսին պոտենցում են։ Դոկտոր, մենք գիտենք, որ լեղակարային հիվանդությունները եւս ունեն մի քանի տեսակներ, կուզենամ անդրադառնալ այդ տեսակներին, և դրանք եւս այդ հիվանդությունները, այդ տեսակները
Իրանք եւս արտահայտվում են յուրաքանչյուրը յուրով, ինչ ախտանշաններով են արտահայտվում։ Գիտեք, ուրեմն նախ էլի անատոմոֆիզիոլոգիական էքսկուրսը կիսատ մնաց, թարապես լեղու 98%-ը դա ջուրն է, 2%-ն է պինդ մասան, որից հիմնական, ասենք, լեղաթթուների ձևով, բիլիրուբին, սպիտակուցներ, հիմնական դրանք են այդ 2%-ի մեջ մտնում, պրոտեիններ եւ այլն, ամինաթթուներ հիմնական, նաեւ։ Հիմա դուք հարցը քանի տեսակներ ունենք։ Լեղու քարերի տեսակների մասին է խոսքը։ Կան խոլեստերինային քարեր, պիգմենտային քարեր, նստվածքային ձևով քարեր եւ հիմնականում ավելի շատ լինում են խառը քարեր։ Հիվանդի համար դա մեծ նշանակություն չունի, քարի տեսակը։ Քար է եւ պետք է Նույն ախտանշաններն են, դոկտոր։ Այո, հիմնականում նույնն է։ Ես բերել եմ քարերի, այսպես ասած, փոքր հավաքածու, խնդրեմ, կարող եք սա տարբեր, հիմնականում ասեմ ձեզ, սա քանի տարվա, որովհետև հիմնականում սրանք բաց վիրահատությունից հեռացրած քարերն են, այս խնդրեմ, այս սա լապարոսկոպիկ վիրահատություն քարերից հեռացված, այնպես լապարոսկոպիկ, եւ առիթից օգտվելով, միգուցե նաեւ պատմական սա նշանակություն ունի, շատ հետարքիր քար վիրահատության ժամանակ հանդիպել եմ այսպիսի գեղեցիկ մի հատ քարի, որը որ կարծես բնական ձևով հղկված էր, այս ու եւ այս քարը, չգիտեմ, այնքան հետարքություն էր առաջացրել, կիսեցինք եւ խնդրեմ այսպիսի մի հատ գեղեցիկ պատկեր ստացանք, հազվական ճարտարապետական նմուշ, խնդրեմ, կարծում եմ սա ոչ միայն հիվանդների կամ հիվանդատերերը կզարմանան, շատ ու շատ վիրաբույժներ կարող են երբեմն նաեւ նայեն, եւ շատ հազվական քարերից է։ Դոկտոր, իսկ ինչպես խուսափել, որպեսի այդ ավազը, որ ժողովրդական լեզվում, հա, ավելի շատ ժողովրդի մեջ տարածված է ավազ կոչվածը, չվերածվի այդ մեծ արդեն քարի։ Եթե քարը կա, արդեն քարի մեծությունը ուղիղ համեմատական չի հիվանդության աստիճանի հետ, կարող է փոքր քարը բերի բավականին մեծ բարդությունների, այն մի լեղավ, ասենք լեղապարկում կա մի հատ փոքրիկ քար, եւ այդ փոքրիկ քարը կարող է բերի իրեն բավականին ծանր բարդությունների, անցնելով լեղածորան, մեխանիկական դեղնություն եւ այլ իրեն հետևանքներով, եւ հնարավոր է, ասենք, մեկ այլ ուրիշ մեծ քար, ասենք, այդպիսի մեծ բարդությունների չբերի, ուղղակի նրան վիրահատվի։ Բոլոր դեպքերում են, դոկտոր, որ պարտադիր վիրահատական միջամտությամբ կարող ենք խնդրին լուծում տալ, թե կարելի է արագ ախտորոշման պարագայում հնարավոր է բացառապես դեղորայքային բուժմամբ վերջ դնել այդ խնդրին։ Ինչ է ասում ձեր պրակտիկան այս մասին։ Ուրեմն շատ կարևոր է հիվանդի դիագնոզը տնել, եւ եթե դրվեց, ասենք, կալկուլոս խոլեցիստիտ, այսինքն քարային խոլեցիստիտ, դա բնական միանշանակ չի, որ ասենք դրվեց քարային խոլեցիստիտ եւ միանշանակ պետք է վիրահատություն, պետք է մանրամասն այլ օրգան սիստեմները ուսումնասիրենք, կոնկրետ իրավիճակը մենք ուսումնասիրենք, տեսնենք, պետք է ընդհանրապես վիրահատություն, թե չէ հիվանդին։ Եվ երկրորդ, եթե պետք է, ապա երբ պետք է կատարել, որ շրջանում, սուր վիճակ է, հետաձգենք միգուցե, եւ տա շատ արտաքինից այդպես հեշտ թվացող իրավիճակ է, որ լեղապարկը քարա պետքա վիրահատվի, բայց իրականում բավականին
շատ կարևոր է այդ տեղին որոշումներ կատարելը, որովհետև դա ամեն մի որոշումը դա հիվանդի կյանքի ճակատագիր է։ Իդեպ շատ ճիշտ նշեցիք, դոկտոր, մենք շատ հաճախ տեսնում ենք, որ պացիենտները, ձեր դեպքում պացիենտները, մեր դեպքում հա մեր շրջապատի մարդիկ, ասում են դե լեղակապարկում քար կա, դա մեծ խնդիր չի, հա։ Կուզենամ որպես փորձառու մասնագետ խոսեք, թե ինչ վտանգավոր հետևանքների հետ կարող են գործ ունենալ, եթե ախտորոշման պարագայում, հետագայում մենք չգնանք բուժման հետևից, ինչ վտանգավոր ընդհուպ մենք գիտենք, որ կարող են կյանքի սպառնացող վտանգների հետ գործ ունենանք, այդ վտանգների մասին կուզենամ խոսենք։ Գիտեք, համապատրաստից այսօր նոր առավոտյան ես լուրեր քարտացի, մեքենայի վրա էր թեր եւ երեխաների մահվան ելքով, այսօրվա տվյալներ եմ ասում, 4 ցանցեց ինձ սա։ Գիտեք ինչ կա, հա դե մեքենայա քշում են, էլի բոլորը քշում են, բայց ո՞նց են քշում, ի՞նչ են անում։ Հիմա նույնը վիրաբուժության մեջ այդպես, հա վիրահատվեց լեղապարկը, դե ի՞նչ ա, մի օր պարկես, մի ժամ մնաց, այն մյուսը, չգիտեմ, ի՞նչ ա, 10 րոպեա տևում, ինչ որ սպորտային, չասեմ, մեկը մեկի ռեկլամային շիտեր, հա 15 րոպեում ա վիրահատվում, բայց ոնց վիրահատվեց, երբ պետք էր վիրահատել կամ ճիշտ վիրահատել, լեղաքարային հիվանդության բարդությունները, պատկերացրեք, ես Ամերիկայի Միացյալ Նահանգների տվյալներ ասեմ, տարեկան 6000 մարդ մահանում է լեղապարկի քարի բարդություններից, դա խոսքս Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին է։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներում 6000 մարդ մահանում է, նորից եմ ասում, ոչ թե լեղապարկի վիրահատություններից, ոչ, քավլիցի, ընդհանրապես լեղապարկի վիրահատությամբ բարդություններից կամ ընդհանրապես։ Դու պատկերացրեք այլ երկրներում ինչքան բարդություններ հնարավոր է լինի, այնպես որ պետք է որ մատերի արանքով չնայենք սա։ Մենք վիրահատությամբ կարողանում ենք խնդրին վերջնական լուծում տալ, թե լեղաքարային հիվանդությունը ունի նաև կրկնվելու ունակություն։ Ժամանակին առաջի պատմական ակնարկ 1882 թվականին առաջի վիրահատությունը լեղապարկի բաց կատարվել է, 1985 թվականին, 87 թվականին արդեն կատարվել է լապարասկոպիկ վիրահատությունները, ֆրանսիացի, գերմանացի վիրաբուժների կողմից վիճելի հարց կա։ Հիմա ոսկե ստանդարտը լեղապարկի վիրահատության դա լապարասկոպիկ վիրահատությունն է, միանշանակ։ Կարելի ասել 95 և ավելի տոկոս դեպքերում, տարբեր հեղինակների մոտ տարբեր թվեր են, կարելի է վիրահատությունը կատարել լապարասկոպիկ եղանակով։ Ո՞նց դեպքում է բժիշկը։ Հիմ տարիներ առաջ այդ ցուցումները շատ ավելի համեստ էին, հիմա պրակտիկորեն տեխնիկան ոչ միայն նաև Եվրոպայում, այլ նաև կոնկրետ Հայաստանում տարբեր կլինիկաներում, չասենք, ասենք Էստի համեցեքի բոլոր կլինիկաներում, կարծում եմ զարգացած են, նույնպես Իզմիրյան բժշկական կենտրոնում տարբեր վիրաբույժների կողմից պրակտիկորեն պրոֆեսիոնալ ձևով վիրահատվում է լեղապարկի լապարասկոպիկ վիրահատության ձևը։ Որ դեպքում է բժիշկը, դոկտոր, ստիպված շրջանցում լապարասկոպիկ վիրահատությունը և անցնում բաց վիրահատության։ Ուրեմն շատ կարևոր լեղապարկի քարերի բարդություններից է մեխանիկական դեղնության առաջացումը։ Երբ որ քարերից հատկապես այս մանր քարերի դեպքում հնարավոր է լեղապարկից քարը անցնի լեղածորան, այդ ժամանակ առաջանում է մեխանիկական դեղնություն, այսինքն դեղնություն, որը մենք անվանում ենք մեխանիկական ֆակտոր։ Դա արդեն վիրահատությունը ընդհանրապես այս դեպքում էլ ոսկե ստանդարտը, կարելի ասել, եթե տարիներ առաջ էլի բաց վիրահատություն էին կատարում, իսկ հիմա կատարում են երկու էտապով։ Էնդոսկոպիկ պապիլոտամիա, այսինքն էնդոսկոպիկ ձևով լեղածորանից հանում են քարերը, նոր 1-2 օր հետո
լապարասկոպիկ եղանակով լեղապարկի վիրահատություն է կատարում։ Չնայած եվրոպական շատ երկրներում ընդունված է, երբեմն իհարկե դա ինչ-որ ձև նաև վիճելի հարց է, բայց համենայն դեպս կատարում են միանվակ։ Այսինքն վիրահատությունը, վիրահատության ժամանակ մեկ նույն վիրաբույժը կամ նաև միգուցե վիրաբույժների այլ խումբ կատարում է էնդոսկոպիկ վիրահատությունը եւ անմիջապես նաեւ լապարասկոպիկ վիրահատությունը նույն անհասկացման ժամանակ։ Դոկտոր, տեսեք, ցանկացած հիվանդություն երբ մինչի հայտ գալը կարծես թե ազդակներ է ուղարկում, որ այ կարող են քնթրի առաջ կանգնել։ Ինչպես վաղ հայտնաբերել, որ գործ ունենք լեղաքարային կամ առաջիկայում կարող են գործ ունենալ լեղաքարային հիվանդությունների հետ եւ հնարավորինս արագ կանխարգելը, ինչ ախտանշաններով է սկզնական փուլումի հայտ գալիս։ Գիտեք, տարիներ առաջ մեր վիրաբույժների համար բավականին պրոբլեմատիկ էր, ասենք չունեինք սոնոգրաֆիա, պատկերացնում ենք, եւ հիվանդի գանգատներով ամբողջ, գիտեմ, ռենտգեն եւ այլ հետ ինչ որ հետազոտությունների մասին արդեն խոս չի գնում, հիմնական գանգատները եւ հիմնական շատ ավելի հիմնական օբյեկտիվ քնության վիրաբույժի ձեռքի շնորհիվ մենք կարողանում ենք ինչ որ ձևով դիագնոզել, ասենք քար ունի կլինիկորեն։ Հիմնականում սոնոգրաֆիայի ի հայտ գալուց հետո այս վիրաբույժական այդ գանգատների, չգիտեմ, մանր, ասենք ուսումնասիրությունները, այլ հետազոտությունները եւ այլ եւ այլ երկրորդային պլան են, ռենտգեն կամ այլ ուրիշ բան երկրորդային պլան են մղվել, սոնոգրաֆիա, կոմպյուտերային տոմոգրաֆիա, նկատի ունեն ֆիզիոլոգիական ինչ հիվանդները, ոչ թե ասում ենք, որ արդեն թանապես հիվանդները գանգատվում են աշթուլակուղային շրջանի ցավերից, սրխառնոցից, հնարավոր է բերանի չորությունից, ինքնազգացողության վատացումից, բայց դա մի ուղեցիր լինի, որ ես ձեզ ասեմ կամ մեր հերալսողներին ասեմ, տեսնողներին ասեմ, որ գիտեք ինչ կա այս գանգատը, մարդը գանգատներ ունի, յուրաքանչյուրի մոտ յուրովի է, հարգելի, եթե մարդու սիրտը այսօր խնդիր ունի, միանշանակ կատարում է ԷԿԳ, նույնը որովայինը, եթե գանգատ ունի, կատարում է առաջինը սոնոգրաֆիա, որովայնի սոնոգրաֆիա։ Շատ լավ։ Եվ ամեն ինչ պարզ է լինում։ Դոկտոր, իհարկե պրոֆեսիա շատ կարևոր է, որտեղ պրոֆեսիոնալ սոնոգրաֆիստ։ Մեր հայերիս մենթալիտետում, կարծում եմ, մեր հեռուստադիտողները ինչ չեն ների, եթե չհարցնեմ, Հայաստանի Հանրապետությունում ես գիտեմ, որ ի տարբերություն տարածաշրջանի այլ կլինիկաների, Հայաստանի Հանրապետությունում լեղապարկի վիրահատությունները առհասարակ շատ ավելի մատչելի են համեմատած տարածաշրջանի երկրների կլինիկաների հետ։ Իրականությանը համապատասխանում է այդ տեղեկատվությունը, թե ոչ, եւ այս առումով նաեւ ձեր դիտարկումը։ Գիտեք, կոնկրետ այսօր ես ներկայացնում եմ Իզմիրյան բժշկական կենտրոնը, իհարկե նաև ինչու՞ չէ ազգային ինստիտուտի վիրաբուժության ամբիոնը, բայց գործում եմ Իզմիրյան բժշկական կենտրոնում, բայց ստեղ ինչի ասել, որ մեր կլինիկան մոտավորապես գները առաջնակարգ կլինիկաներում, մոտավորապես գները նույն նկատի ունեմ ամբողջ հանրապետության, ամբողջ Հայաստանում, ես կասեի, գիտեք, հարցը այդպես հանկարծակի դուք տվեցիք, բայց միանգամից ես ես պատասխանեմ, ես որ նայում եմ այսօր գները ամեն ինչի կրկնակի, եռակի թանկացել են, հիմա որ դուք հարցրեցիք, նայում եմ երևի թե այն քչերից, որ ասենք լեղապարկի վիրահատության գները չեն թանկացել մեր մոտ, ապենդեկտոմիայի, այնպես որ ժողովուրդը պետք է գոհ մնա դրանից։ Շատ լավ, դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, բնականաբար այլ լեղաքարային հիվանդություններից ձերբազատվելուց հետո դա կլինի վիրահատական, թե հա այլ բուժական միջոցներով, մենք պետք է, պացիենտը պետք է հետևի սննդակարգին, հա։ Ինչ սննդակարգ է անհրաժեշտ լեղապարկի քարերից ձերբազատվելուց հետո եւ դրա ընթացքում։ Գիտեք, թարապես տարածվածություն կա դիետա, դրանից հետո կամ ժողովրդի այդպես վիրահատությունից հետո դե արդեն անցավ դիետա, պրակտիկորեն եթե հիվանդը վիրահատվում է
ճիշտ ժամանակին լեգակարային հիվանդությունը լապարասկոպիկ թեկուզ բաց եղանակով հստակ վիրահատությունը կատարվել է, պրակտիկորեն դիետայի մասին սովորական իրեն կյանքով ինքը ապրում է։ Եվ վերջում ձեր խորհուրդը մեր պացիենտներին, ձեր պացիենտներին, մեր առհասարակ հեռուստադիտողներին, ինչպես կուսափել առհասարակ լեգապարկի պաթոլոգիաներից։ Լեգապարկի ոչ միայն լեգապարկի պաթոլոգիաներից, այլ նաև ընդհանուր առողջ ապրելակերպ, ճարպերից զերծ մնալ, չբաց, ոչ թե բացառել, այլ կճացնել, գիշերը չուտել, քնել, դինամիկ կյանք ապրել, շարժում, սպորտ։ Եվ այսպիսի մի նրբություն կա, չգիտեմ, այս վերջին տարիներին, ասենք լեղաքարային հիվանդության առաջացման պատճառները, չգիտեմ, ինձ այդպես է թվում, ասենք լեղապարկի առաջացման պատճառներից է մարդիկ կեղտոտում են ամբողջ փողոցը եւ այլ եւ այլ, կարծում եմ դրանից քարեր կարող առաջանա, հետո սիգարետի մնացորդները ամբողջությամբ թափում են ճանապարհին, այդ մարդկանց մոտ հնարավոր է լեղապարկի քարեր առաջանան։ Իսկ ալկոհոլի օգտագործումը ինչ կանոն է։ Ալկոհոլը այդքան վտանգ չի, այդ սիգարետի մնացորդները, հեռախոսով կանգար անցումներին հեռախոսով ձերքը խոսելը, այդ դրանք քարեր կարող են առաջացնել, չգիտեմ, ինձ այդպես է թվում։ Շատ լավ, շնորհակալ եմ դոկտոր, հետաքրքիր, դրական և մասնագիտական զրույցի համար, եթե ունեք ավելացնելու ինչ-որ հարց, որը չհնչեց իմ կողմից, բայց դուք կուզենայիք այդ մասին խոսել, խնդրեմ սիրով։ Մաքուր քաղաք, ընդդիմադիրներ, դիմադիրներ, մեկը մյուսին մի հայոյեք, հաջողություն ձեզ։ Շնորհակալ եմ։